Բարի երեկո, դուք դիտում եք հորիզոնը։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ, հարտակին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևին քննարկվել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին ստեղծված հումանիտար ճգնաժամին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր։ Փաշինյանը ներկայացրել է խնդիրների կարգավորման հարցում հայկական կողմի մոտեցումները։ Անվտանգության խորհրդի քարտուղար Գրիգորյանը եւս հանդիպել է Խովաևի հետ, քննարկվել են Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման շուրջ ընթացող վերջին զարգացումները։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հիմնարարի կարգավորման, կողմերը նշել են, որ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները եւ անվտանգությունը պետք է արգվեն եւ պաշտպանվեն։ Ռուսական կողմը ընդգծել է, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի եւ գործի նոյեմբերի 9-ի երրակում հայտարարության շրջանակներում։ Հարտակին գործերի նախարարությունից հայտնել են, որ ռուսաստանյան կողմի հյուրընկալությամբ մայիսի 19-ին Մոսկվայում նախատեսվում է Հայաստանի եւ Ադրբեջանի հարտակին գործերի նախարարների մակարդակով հանդիպում։ Հիշեցնենք, որ վերջերս Վաշինգտոնում կայացել է Արարատ Միրզոյանի, Էնթոնի Բլինքենի եւ Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Նաեւ հիշեցնենք, որ առաջիկա կիրակի մայիսի 14-ին Հայաստանի վարչապետ Փաշինյանը, Ադրբեջանի նախագահ Ալիևը եւ Եվրոպական խորհրդի նախագահ Միշելը երկկողմ հանդիպում կունենան Բրյուսելում, իսկ բրյուսելյան բանակցություններից հետո Փաշինյանը Ալիևի հետ երկկողմ ձևաչափով հանդիպում կունենա նաև Մոսկվայում։ Հարտակին գործերի նախարար Միրզոյանը ընդունել է Հայաստանում Նորվեգիայի թագավորության դեսպանին վերջինիս դիվանագիտական առաքելության ավարտի կապակցությամբ։ Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները բանակցություններում սկզբունքային հարցերի շուրջ հայկական կողմի տեսակետը։ Նշել է հայկական կողմի կառուցողական ներգրավության մասին եւ առաջընթացի ապահովման հարցում ընդգծել Ադրբեջանի կողմից առավելապաշտական ձգտումներից Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ուժի կիրառման քաղաքականությունից հրաժարվելու, ինչպես նաեւ ի թիվս այլ հարցերի Լեռնային Ղարաբաղում հայերի իրավունքների եւ անվտանգության հարցերը հասցեագրելու կարեւորությունը։ Նիկոլ Փաշինյանը այսօր կառավարությունում հանդիպել է հարտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի մասնակից կուսակցությունների ղեկավարների հետ։ Մասնակցել են հանդիպմանը Հանրապետության Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական միասնական հայրենիք ուժահայրենյաց կուսակցությունների ղեկավարները եւ սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության Հայաստանի վարչության ատենապետը։ Ապրիլի 29-ից դադարել է Կարմիր Խաչի միջնորդությամբ հիվանդների տեղափոխումը Արցախից Հայաստանի բուժհաստատություններ, ինչպես նաև դեղորայքի մատակարարումը դեպի Արցախ։ Այս մասին հայտնել են Արցախի առողջապահության նախարարությունից։ Պատճառը ադրբեջանական կողմից հարուցված հերթական խոչընդոտն է, քանի որ Շուշիի մոտ ճանապարհի արգելափակված հատվածում ադրբեջանի ուժային մարմինների ներկայացուցիչները պահանջել են Կարմիր Խաչի վարորդների ու տեղափոխվող բուժառուների անձնագրային և մեքենաների ստուգումներ իրականացնել, ինչը նախկինում չէր իրականացվում և հակասում է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերին։ Այս ընթացքում ռուսական խաղաղապահ զորակազմի միջոցով Արցախից Հայաստանի Հանրապետություն մասնագիտացված բուժհաստատություններ են տեղափոխվել երկու ծանր հիվանդներ, իսկ 30 հիվանդներ սպասում են շտապ տեղափոխման։ Հիվանդների տեղափոխում չի իրականացվում, գնալով այդ խնդիրը հրատապ է դառնում։ Ներկադրությամբ կասեցվել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կողմից դեղորայքի մատակարարումը Արցախի հանրապետության տարածք, բայց հուսանք այն շուտով կվերսկսվի։ Դեղորայքի ներկրման կասեցման պայմանավորված Արցախի հանրապետության առողջապահության նախարարության ենթակա բոլոր բուժհաստատություններում կրկին դադարեցվել են պլանային վիրահատությունները, որոնք մասնակիորեն վերականգնվել էին շաբաթներ առաջ։ Այս խնդրի լուծման ուղղությամբ որոշակի ջանքեր են գործադրվում և հույս ունենք, որ կարճ ժամկետում Կարմիր Խաչի անխափան տեղաշարժը կվերականգնվի։ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովում հայկական պատվիրակության ներկայացուցիչներ Բաբկենթունյան և Գևորգ Պապոյան այսօր մամուլի ասուլիսում ամփոփել են Թուրքիայում կայացած վեհաժողովի աշխատանքները։ Սակայն նրանց ուղղված հարցերը հիմնականում առնչվել են հայ-թուրքական հարաբերություններին։ Պատգամավորները անդրադարձել են նաև Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանների բացման դեպքում թուրքական կապիտալի կողմից Հայաստանի տնտեսության կլանման ռիսկերի վերաբերյալ մտավախություններին։ Նրանց համոզմամբ այդ թուրքական սահմանի բացումը բերելու է Հայաստանի տնտեսական զարգացման, աշխատատեղերի ստեղծման, հարկերի ավելացման, մարդկանց սոցիալական վիճակի էական բարելավման։ Մենք չդիտարկենք, որ Թուրքիան դժնամական, այդ չի կարևորը, Թուրքիան մեզ չդիտարկի այդպեսին։
այստեղ շատ կարևոր հարցեր կա, որովհետև երբ եթե մենք հարաբերություններ ենք կառուցում, եթե ստացվում այդ հարաբերությունները, եւ օրինակ դիվանագիտական հարաբերություններ են հաստատվում առանց նախապայմանների, տնտեսական հարաբերություններ են հաստատվում առանց նախապայմանների, ենթադրում եմ, որ նման իրավիճակում մեզ չեն դիտարկի որպես ճշնամական պետություն, մենք էլ բնականաբար մյուսին, եւ սա ուղիղ մեր անվտանգության հետ կապ ունի։ Հիմա ես իրավիճակը ներկայացնում եմ, ինչպիսի հարևան ունենալն է լավ։ Հարևան, որը քեզանից տարբեր ցուցանիշներով 20-ից 40 անգամ մեծ է իր նույն ցուցանիշները համեմատության մեջ, եւ քեզ վերաբերվում է ճշնամաբար դու իրեն ճշնամաբար, թե հարևան, որը էլի այդ նույն ցուցանիշներն ունի, քեզ չի վերաբերվում ճշնամաբար, դու էլ իրեն չես վերաբերվում ճշնամաբար, որ հարևանն է մեզ համար ավելի ձեռք տալիս։ Միանշանակ ես կարծում եմ երկրորդ տարբերակը, առաջին տարբերակը ուղղակի խելահեղությունը մտածել։ Եթե խոսում ենք թուրքական ապրանքների կողմից կամ թուրքական կապիտալի կողմից Հայաստանի տնտեսության կլանման ռիսկի մասին, այսօրվա փակ սահմանը որևէ կերպ չի խանգարում, որպեսզի այդ կապիտալը գրավի հայաստանյան շուկան, որովհետև այդ թուրքական ապրանքները այսպես թե այնպես գալիս են Հայաստանի Հանրապետություն, և թուրքական կապիտալը այսպես թե այնպես կարող է մտնել Հայաստանի Հանրապետություն։ Եթե այսօր դուք որևէ միջազգային բրենդի ընկերության ապրանքներից ու ծառայություններից օգտվում եք, դուք երբեք չեք կարող իմանալ կամ վստահ լինել, որ այդ ընկերության ապրանքը կամ ծառայությունը գնելով որևէ ազգությամբ թուրք բաժնետիրոջ շահույթը չեք ավելացնում, որովհետև այսօր ֆոնդային բորսաներն ու այդ կապերը այնքան են զարգացել, որ այդ ընկերության բաժնետերը այսօր կարող է լինի թուրք, վաղը վաճառի վերացում, երրորդ օրը հայի, երրորդ օրը հայից հետո նորից այդ ամբողջ շղթան պտտվի։ Ուզում եմ ասել, որ դրա վերաբերյալ նաև վերլուծություններ էլ կան, ինչ կտա սահմանի բացումը Հայաստանի ու Թուրքիայի ուսային դեպքերից, երբ որ երկու կողմերը շահած են դուրս գալու, ուժած երկրները կլինեն, հիմնականում են երկրները կլինեն, որոնք որ օգտվում են այսօրվա փակ սահմաններից ու ստիպված մեր առևտրաշրջանառություն տեղի ունենում այդ երկրների միջոցով, ու դրա միակ չակերտավոր օգուտը այն է, որ Հայաստան հաստող ապրանքները թանկանում են, ինչը մեր բնակչությունը ստիպված է լինում ավելի բարձր գնով գնել։ Շատ լավ, ես այսպես պատասխանեմ։ Նախ նշեմ, որ Թուրքիան տնտեսապես և գիտության առումով էլ բավականին հզոր երկիր է, և այնտեղ խոշոր գիտահետազոտական ընկերություններ կա, think tank կենտրոններ կա, որտեղ ամեն օր հաշվարկում են, ինչ օգուտներ Թուրքիան կունենա այս քայլը անելուց կամ ինչ վնաս կունենա։ Եթե կարծում եք, որ Թուրքիայում հաշվարկած կլինեն, որ հնարավոր է Հայաստանի տնտեսությունը կլանել, բայց իրենք դա չեն անում, ապա մենք վտանգավոր մոլորության մեջ ենք, մեղմ եմ ասում, ապազգային ու վտանգավոր մոլորության մեջ ենք, այն մարդիկ, ովքեր այդպես են մտածում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ազգային ժողովում քննարկման է ներկայացրել կամավոր աշխատանքի մասին օրենքի նախագիծը, որի մշակման փորձերը սկսվել էին դեռևս 2006 թվականից, սակայն տարբեր պատճառներով նախագիծը ազգային ժողով դեռ չէր հասել։ Այսօր այն ներկայացրել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանը։ Ըստ նրա, ներկայումս բացակայում են կամավորին հանորինական և վարձու աշխատողից տարանջատելու հիմքերը, կամավորները չունեն իրավական կարգավիճակ, իսկ այս օրենքի ընդունումից հետո կամավոր աշխատանքը կհամարվի աշխատանքային փորձառություն։ Օրենքի ընդունումը մեր կարծիքով և որոշ կարծիքով կնպաստի երկրում կամավոր ինստիտուտի կայացմանը, կրթություն աշխատաշուկա արդյունավետ փոխառությանը, որակյալ աշխատուժի ձևավորման, աշխատաշուկա մրցակցության բարձրացմանը, բնակության կյանքի որակի բարձրացմանը, կենսակերպին ինքնակազմակերպվող և քաղաքացական ակտիվ հասարակության ձևավորմանը։ Միասնական կարգավորումներ կունենանք մեկ օրենքով կամավոր աշխատանքի անօրինական աշխատանքի տարանջատումը և ոչ ֆորմալ զբաղվածության նվազեցումը, արտակարգ իրավիճակը մեծ թվով մարդկանց ներգրավումը և
Cam vor așteptat că arțiun cu masna gita cam porța arțan zerberul, vor că le pastiți bavațian apa umană. Gentha drenc incior harți șur, ce avac fumen, zumen că am avut acan așteptat în canel. Vom să închelu ai paima, că am avut acan paima na greră, umhete închelu, e vinciu ore în caz masov, voi și bani și nahatis. Voi și forma hambe nahatzer noțiuneri, me cam ia acția, me cam cam ia acția iracan asta unării masov. Mec ais vor închid aștiți. Iranc dursen, ca eu mai cam ia gorță cuțiune. Și mi-a lăsat paragam, iete ca cam vor aca în caz mai chepuțiune, vor să cam vor avea gorță cuțiune, irea ca năsel. Vor în aia mai mișa, patma mi-a un sfânt tascum, ca mami stari ne în tascum. Iran vor voci ci hangaron formalizați nel, Iran caruțe. E creanțel, ai tira un carusiv, că un enal pa mea ghid. Orinac masna, cum în țara Tunghi, cam sporta în nicio țară, nu cum în nicio țară, mă cazma gerbel, e arciuc sa ienta drume, vor iete e țara Tunghi în masna, cum pe ce ca capetanie, pa mea na ghid stora grem, e im ceana parat ah să poha tuțvi. Vor avea meca, ce ci sa mana pa cam țara Tunghi în masna, cel. Baiți, e te orinac i hamar, noi. Teagan ca carmul marmine, vor ia un unic cam a vorne negravelu, ai talut sunt talați. Ev, etagam na eftevel cam a vorihet, mica în iorva am arts aratun, chi dacă nasul ne patacov, pa amena ghic în chi, da im carțicov, boloris carțicov, timi, vorbe bat sacan, cilinelu, avelin. Ai ierașic ne vor duc stana, vorbe cam a vor pa amena ghirun în alu paragam, arans pa amena ghiciun în alu ierașic ne. Ev am apatas ca în barța seri, pohatul sunt eval, ascațiunele. Ai tispacerov, Ger ceng carcavorel, ger ceng sau manapache urencă. Nara vorinas, bas, șatetev, eva avelin, ai învățat ca să-mi rume ca atar, amici ați gai în porțivra, ai înțeles că zbuncovel a rașnor felenc. Guțe anzov în tane cam pernuțeane e în targvel, ți-a încanume în tane cam pernuțeam spafoh ca să-mi chiar puțunum cam avoluțun anel, sa ca în miguțe ci ți-a încanum vor pesi at informația în Hasaneli, dar n-a anoruști fovanțanț. Hasaneli ți-a în masă, te e ca atuțeam, vedea berea gahniuțean, ați necantă vealnerii, și atlă, paimena ghire că închelă în zăret, Orina Chiamara, ți-a cazat mai puțianet, e menchenc test, nu mai pa, voșmenc citesc, nu bați de zani, ți-e cam aura ca în cazul mai puțin, voșmenc citesc, manavant, e te încă, da, porți aruțiun cița în canalul, havastelul vor pe spasta tu, te ta ca Orina Chiamara, or, Daniel, să ai porți aruțiunile. E te ca acatin, cița în canalul, e am asintă de coțiun. E te ușa aruțiun, dar să ne ca este nahagătun, ci ca vor evete, vor evete mecanism hașvarvelu. Tăveal paimena ghirea. Miain, pete cam utneri, cam, deci cea cam amni comnis, ditar cum neri, cam usuna siriciun, irea cana sman tas cum ietet, galov, ter, așa ta închivaire, usuna siriciun, ofchire neri ca, urna așa toh, paimena ghirea unesoh, ief cam avul. Ait paragaime, deci te suși nere tăiesnelu, pe tu țiune leaf tăiesnelu. Iete ce ca cazme chepțiun, bine că nu paimena ghirea, ci ca sa, că zbun că drele închei te valivre. Iete ce anca anume unen al ierea și cneri, te cam uracan cazme chepțiun, te cam avor, apa, da, talise, orenca, orenchi, pangel, paimena ghirea unen al. Avortveți orizonia astăzi, oarcum, clinic orice dator, e toc fel adornanc, talem, norițiunerov.
Թուրքիայի արտաքին գործերի նախարարը պատասխանել է նախագահի թեկնածու Քեմալ Քլիչդարոգլուին, ով ակնարկել էր, որ թուրքական աշխարհը համախմբելու համար ամենևին էլ պետք չէ Զանգեզուրի միջանցքը։ Մևլութ Չավուշօղլուն ընդդիմության առաջնորդի այդ խոսքերը անընդունելի է համարել։ Թեման շարունակենք Արտյոմ Մերկանյանի հետ։ Արտյոմ, փաստորեն ընդդիմության և իշխանությունների մեջ այս հարցում, եթե չասենք հակասություն, գոնե մոտեցումների տարբերություն կա։ Հիշեցնեմ, ընդդիմության առաջնորդ Քեմալ Քլիչդարոգլուն անցած շաբաթ Twitter-ի միջոցով ուղերձով դիմել էր հայրենակիցներին, և այդ ուղերձից պարզ դարձավ, որ Քլիչդարոգլուն չի պատկերացնում Ադրբեջանը գլոբալ տրանսպորտային այդ շղթայի օղակ։ Խոսքը Եվրոպան Չինաստանի հետ համախմբող միավորող այդ երկրագիծն է, նոր մետաքսե ուղին։ Ըստ նրա, Ադրբեջան ամենևին էլ պարտադիր չէ, որ լինի այս օղակը, բեջբերեմ նրա խոսքերը։ Մենք միավորենք Թուրքիան Չինաստանի հետ, դուրս գալով Թուրքիայից, անցնելով Իրանի, Թուրքմենստանի, Ուզբեկստանի ու Ղազախստանի տարածքով, դուք կհայտնվեք Չինաստանում։ Սիրիլիներս, մենք միավորենք թուրքական աշխարհը։ Այսինքն, այս ուղին, ըստ Քլիչդարոգլուի, ոչ միայն չի անցնում այսպես կոչված մեղրի այդ Զանգեզուրի միջանցքով, այլ ընդհանրապես շրջանցում է Ադրբեջանը։ Եվ Էրդողանի թիմակիցները շտապեցին մեղադրել Քլիչդարոգլուին պրոհայկական հայամետ քայլեր ձեռնարկելու և հայերի քարոշչության աջակցելու մեջ։ Մևլութ Չավուշօղլուն, արտգործնախարարը, բառացիորեն հետևյալն է ասել, մեջբերում եմ. Թուրքի ճանապարհը անցնում է Ադրբեջանով ու Նախիջևանով։ Թուրքի ճանապարհը անցնում է Զանգեզուրի միջանցքով և Ղարաբաղով։ Իսկ ահա Քլիչդարոգլուն ասում է, որ Զանգեզուրի միջանցք իրեն պետք չէ, այն գոյություն չունի։ Քլիչդարոգլուն խնդիրներ ունի մեր ադրբեջանցի եղբայրների հետ։ Երբ Ադրբեջանը պայքարում էր Ղարաբաղ ազատագրելու համար, Քլիչդարոգլուն ասում էր, որ մենք չպետք է մեր ադրբեջանցի եղբայրներին օգնություն ցուցաբերենք։ Ճիշտ ասած, ես այդպիսի հայտարարություններ Քլիչդարոգլուի շուրթերից հնչած չեմ հիշում, հնչում եմ հակառակը, կոշտ հակահայկական հայտարարությունները նրա հնչեցրած, բայց այս դեպքում կարևորը դա չէ, այլ այն, որ Թուրքիայում այսօր հայամետ քայլ կատարելը դա ամենածանրագույն հանցանքներից մեկն է, որով հնարավոր է քաղաքական հակառակորդին վարկաբեկել և շարքից դուրս հանել։ Ավելի մեծ մեղադրանքը միայն էթնիկ հայկական ցակում ունենալն է, որը ի դեպ նույնպես ուղում են Քլիչդարոգլուին։ Քլիչդարոգլուի այս մոտեցումը տեսակետը նաև Բաքվի համար է փաստորեն անընդունելի։ Դե Բաքվում անգամ, ինչպես ասացի, փորձեցին դրա պատճառը փնտրել Քլիչդարոգլուի էթնիկ ծագման մեջ, պնդելով, թե իբր քանի որ նա մոր կողմից իբր հայկական արմատներ ունի, դա է պատճառը, որ օգնում է հայկական քարոշչությանը և օգնում է հայերին Զանգեզուրի միջանցքի գաղափարը տապալել վերջնականապես։ Դե պարզ է, որ դա անհեթեթություն է։ Իսկ իրականում, իհարկե, Քլիչդարոգլուն այդպիսի հայտարարությամբ հանդես է եկել ոչ մեր դուրը գալու համար, այլ սեփական, այսպես երկար հատուկ նպատակներն է հետապնդում, և նպատակներից մեկը, կարծում եմ, Ալիևին սպես ազդակ հասցնելն է։ Բանն այն է, որ վերջին շաբաթների ընթացքում Իլհամ Ալիևը ամեն ինչ անում է թուրքական ընդդիմությանը վնաս հասցնելու և նրանց հաղթանակը բացառելու համար։ Եվ համանաբար դա է պատճառը, որ Քլիչդարոգլուն ասելիք ունի Էրդողանին և ակնարկում է, որ ի վիճակի է նաև ասելիք ունի Ալիևին և ի վիճակի է նրա համար ցավոտ հարված հասցնել։ Սա իսկապես Ալիևի համար ցավոտ հարված է։ Եվ եթե Քլիչդարոգլուին իսկապես հաջողվի հաղթել ընտրություններում, դժվար չէ կռահել, որ նրա և Ալիի միջև երկխոսությունը բավական դժվար է ձևավորվելու համենայն դեպս առաջին ամիսների ընթացքում։ Դա իհարկե չի նշանակի, որ Քլիչդարոգլուի հաղթանակի դեպքում Անկարայի վարած քաղաքականությունը մեր տարածաշրջանում քիչ հակահայկական է լինելու, բայց ամեն դեպքում Ալիևին իսկապես առաջին ամիսներին դժվար կլինի ձևավորել Թուրքիայի հետ նոր երկխոսությունը։ Շնորհակալություն, Արտյոմ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հրամանագրով մայիսի 15-ից Վրաստանի քաղաքացիների համար չեղարկվում է վիզային ռեժիմը։
Այսուհետին 90-ով Ռուսաստան այցելելու համար Վրաստանի քաղաքացիները վիզայի կարիք չեն ունենա։ Հրամանագրով չեղարկվել է նաև Ռուսաստանից Վրաստան ավիափոխադրումների արգելքը, որը սահմանվել էր 2019 թվականի ամռանը։ Վրաստանի և Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերություններ չկան, վրացական կողմը խզել է դրանք 2008 թվականի օգոստոսյան հակամարտությունից հետո, երբ Մոսկվան ճանաչեց Աբխազիայի և Ցխինվալի տարածաշրջանի անկախությունը։ Միջազգային հայտնորություններ տեսաշարում։ Ֆրանսիայի ազգային ժողովը միաձայն ընդունել է բանաձև, որը կոչ է անում երկրի կառավարությանը և Եվրամիությանը Վագներ ռուսական մասնավոր ռազմական ընկերությանը ներառել ահաբեկչական կազմակերպությունների շարքում։ Բանաձևը հիմնվում է գերմանական հետախուզական ծառայությունների տվյալների վրա, որոնց համաձայն Վագները խումբը մասնակցել է Բուչայում խաղաղ բնակիչների սպանություններին։ Փաստաթղթում նշվում է նաև, որ ռուսական ընկերությունը պատերազմական հանցագործություններ է կատարել Սիրիայում և Աֆրիկյան մի շարք երկրներում։ Մեծ Բրիտանիան նույնպես Վագներ մասնավոր ռազմական ընկերությունը պաշտոնապես կներառի ահաբեկչական կազմակերպությունների ցանկում։ Ըստ Times Պարբերականի, դրա նպատակն է ավելացնել Ռուսաստանի վրա ճնշումը։ Բախմուտում կատաղի մարտերը շարունակվում են։ Ուկրաինայի զինված ուժերի դեսանտագրոհային 3-րդ բրիգադի հրամանատար Անդրեյ Բիլեցկինը հայտարարել է, որ նախորդային լոկալ հակահարձակման արդյունքում ուկրաինական ուժերը քաղաքում հարվածներ են հասցրել ռուսներին։ Նրա խոսքով ռուսական կողմն ունի մեծ կորուստներ։ Ուկրաինայի զինված ուժերի հրամանատարությունը առանց կոորդինատներ նշելու հայտարարել է, որ իր վերահսկողության տակ է վերցրել 3 կիլոմետր լայնությամբ և 2.5 կիլոմետր խորությամբ տարածք։ Ռուսական Վագներ մասնավոր ռազմական ընկերության ղեկավարը հաստատել է, որ ռուսներն այս հատվածում հետ են մղվել։ Եվգենի Պրիգոժինը զգուշացրել է, որ ուկրաինական ուժերը մոտ ապագայում կացնեն հակահարձակման։ Նա կրկին բողոքել է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը զինամթերք չի տրամադրում Ուկրաինայում գրվող իր զինվորականներին։ Նա զգուշացրել է, Վագների խումբը դուրս կգա Բախմուտից մայիսի 10-ին, եթե իրենց բավականաչափ արկեր չտրամադրեն։ Իսրայելի պաշտպանության բանակի տանկերն ու ինքնաթիռները մի շարք հարձակումներ են իրականացրել Գազայի հյուսիսում և հարավում։ Ըստ տեղի լրատվամիջոցների, Գազայի հարավային Խան Յունիս քաղաքում կան զոհեր և վիրավորներ։ Իսրայելական բանակի հայտարարության մեջ ասվում է, որ ներկայումս հարվածներ են հասցվում իսլամական ջիհադ ահաբեկչական կազմակերպության օբյեկտներին։ Ի պատասխան այս ավիահարվածների, Գազայի հատվածից հրթիռներ են արձակվել Իսրայելի հարավի ուղությամբ։ Միացվել են օթային տագնապի ազդանշանները։ Իսրայելի իշխանությունները Գազայի սահմանի մոտ գտնվող քաղաքների բնակիչներին կոչ են արել նվել ապաստարաններում։ Ավելի վաղ Իսրայելն ավիահարվածներ էր հասցրել Գազայի հատվածում մի շարք թիրախների, սպանելով 13 մարդու, որոնց շարքում էին իսլամական ջիհադի 3 հրամանատար և նրանց ընտանիքի անդամները։ Պակիստանի նախկին վարչապետ ընդդիմության ղեկավար Իմրան Խանիի ձերբակալությունը երկրում դարձել է զանգվածային ցույցերի առիթ։ Ակցիայի մասնակիցները ներխուժել են մի շարք զորամասերի տարածքներ, այրելի շող կուսակցության գրասենյակներից մեկը հարձակվել պատգամավորների տների վրա։ Եղել են բախումներ իրավապահների հետ։ Ցույցերի ընթացքում առնվազն 2 մարդ է մահացել։ Երկրի ներքին գործերի նախարարության խնդրանքով Փունջաբի նահանգում կարգ կանոնը պահպանելու համար տեղակայվել են զինվորականներ։ Երեկվանից սկսած ցույցերի ընթացքում Փունջաբում գրեթե 1000 մարդ է ձերբակալվել։ Նախարարության հանգով ամբողջ երկրում անհասանելի են շարժական ինտերնետի ծառայությունները։ Դպրոցները փակ են, որոշ մայրուղիներ արգելափակված։ Պակիստանի նախկին վարչապետ Իմրան Խանը մեղադրվում է կոռուպցիայի համար։ Լեհաստանի Տոմիսլավիցե գյուղում հարձակում է տեղի ունեցել մանկատան վրա։ Զոհվել է 16-ամյա աղջիկ, 9 մարդ վիրավորվել է։ Հարձակվողը զինված է եղել դանակով։ Նախնական տվյալներով 19-ամյա երիտասարդը, որը հաստատության սան չէ, հարձակվել է ուսուցչի և սաների վրա։ Ոստիկաններին հաջողվել է ձերբակալել նրան։ Վիրավորներից 5-ը տեղափոխվել են հիվանդանոց, միջադեպի պատճառները հայտնի չեն։ Թունիսի ջերմակղզում հրաձգության հետևանքով զոհվել է 4 մարդ, 9 վիրավորվել է։ Երկրի ներքին գործերի նախարարության տվյալներով ազգային գվարդիայի ռազմածովային կենտրոնի անվտանգության աշխատակիցը սպանել է իր ծառայեկցին և խլել անձնական զենք զինամթերքը։ Դրանից հետո նախություն է վերցրել դեպի Էլ Ղրիբա սինագոգը, որը կղզու գլխավոր տեսարժան վայրերից մեկն է։ Այնտեղ նա կրակ է բացել ուժայինների վրա։ Իրավապահները վերացրել են հարձակվողին, թույլ չտալով նրան մուտք գործել սինագոգ։ Կրակոցների ժամանակ վիրավորվել է անվտանգության 6 աշխատակից, որոնցից մեկը մահացել է։ Հացել են նաև 2 ծխականներ, եւս 4-ը հոսպիտալացվել են։ Սինագոգը շրջափակված է, իրավապահ մարմինները պարզում են հարձակման պատճառները։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ նոր կառուցված գազասպարման համակարգը գործող ցանցին միացնելու աշխատանքներ իրականացնելու նպատակով մայիսի 12-ին ժամը 10-ից մինչև 13-ը կդադարեցվի Արարատի մարզի ՎՈԿՖ բանավանի Սուրենավան բնակավայրի Արարատ բնակավայրի միացվածի գազասպարողների գազամատակարարումը։ Պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով մայիսի 12-ին ժամը 9:30-ից մինչև 18-ը կդադարեցվի Գեղարքունիքի
մարզի Սևանի տարածաշրջանում գործող Վովսամ ՍՊ-ի ԱԳԼՉԿ-ի Լիոնիտիս ՍՊ-ի եւ սեփականատեր Հալավերդյան Հովանեսի գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպառողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության կանոնները։ Նրա ցուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգահարել 104 հեռախոսահամարով։ Այս կանը կհանդիպենք ժամը 22-ին։